Ալելույա, փառք Տիրոջը։ Եկեք բացենք Եփեսացիս թուղթը եւ առաջի գլխի 16-րդ խոսքից կարդանք։ Առաջին գլուխ 16-րդ խոսքից։ Պողոս առաքյալի թուղթն է Եփեսացիներին, որտեղ 16 խոսքից Պողոսը մի այսպես սրտացավություն արտահայտում եւ եկեք կարդանք. Չեմ դադարում ձեզ համար գոհություն տալուց, ձեզի մաղոթքներում հիշելով, որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, փառքի Հայրը, տա ձեզ իմաստության եւ հայտնության հոգի, տեսեք, իմաստության եւ հայտնության հոգի տա, իր գիտությունով, որ ձեր սրտերի աչքերը լուսավորվելով գիտենաք, թե ինչ է նրա կոչմի հույսը եւ ինչ է իր ժառանգության փառավոր մեծությունը սուրբերում եւ ինչ է նրա զորության գերազանց մեծությունը մեզանում։ Եվ իհարկե, եկեք այստեղ արդեն կանգ առնենք, այսքանը բավական է։ Պողոսը սրտացավությունով մի աղոթք է բարձրացնում եւ ասում է չեմ դադարում, այսինքն այս աղոթքը անդադար եմ ես անում, միշտ եմ անում։ Սա իմ աղոթքների գլխավոր թեման է։ Մի այլ խոսքերով Պողոսը ասում է, որպիսի ինչ լինի ձեզ համար, որպիսի ասում է ձեր հայտնություն առնեք, որպիսի Աստված հայտնություն տա ձեզ, իմաստություն տա ձեր մտքին, որ ասում է ձեր սրտի աչքերը լուսավորվեն, ձեր սրտերի աչքերը լուսավորվեն, այսինքն ձեր միտքը, ձեր հասկացողությունը բացվի, ձեր ներքին աշխարհը լուսավորվի եւ միտք առնեք ու հայտնություն ստանաք այս կարևոր բանի մասին։ Եվ ո՞րն է այդ կարևոր բանը, ասում է, որ գիտենաք, ասում է, թե ինչ է նրա կոչումի հույսը եւ ինչ է իր ժառանգության փառավոր մեծությունը սուրբերում։ Քիչ հետո կհասկանանք ինչ է ուզում Պողոսը ասի։ Ինչ է Աստծո ժառանգության փառավոր մեծությունը իր ժողովրդի մեջ, իմ եւ քո մեջ։ Ինչ փառավոր մեծություն ունենք Աստծուց մեր կյանքերի մեջ։ Ինչ է կատարվել մեզ հետ, երբ որ մենք հանդիպել ենք Աստծուն, երբ որ ընդունել ենք Աստծուն, երբ որ Աստծո որդի ենք դարձել։ Ամեն, եկեք մի ուրիշ տեղ էլ կարդանք Հակոբոսի թուղթն է, Հակոբոս նորից առաջին գլուխ 22 խոսքից կարդանք։ Բայց խոսքը անող եղեք եւ ոչ միայն լսողներ, ձեր անձերը խաբելով, վասնզի, եթե մեկը միայն խոսքի լսող է եւ ոչ անող, նա նման է այն մարդուն, որ պշուցած մտիկ է տալիս իր իսկական երեսին հայլու մեջ, որովհետև նայելով տեսավ իրան եւ անցավ։ Տեսեք, նայելով հայլու մեջ ասում է տեսավ իրան եւ անցավ եւ շուտով մոռացավ, թե նա ինչպիսին էր։ Հալելույա։ Տեսեք, Հակոբոսն էլ էստեղ նորից սիրելիս, ես ուզում եմ կապել այս երկու խոսքերը։ Հակոբոս ասում է մի եղեք խոսքը միայն լսողներ, այլ եղեք խոսքը կատարողներ, որովհետև երբ որ լսում ես եւ չես կիրառում, չես սեփականացնում, չես դարձնում քոնը եւ գործի դնում, դու ասում ես նմանվում ես մի մարդու, ով հայլու առաջ կանգնում է, նայում է իրան, տեսնում է, թե նա ինչպիսին է եւ երբ որ հայլու մոտից հեռանում է, մոռանում է, թե ինչպիսին էր։ Այսօր էսպես եմ վերնագրել իմ խոսքը, գիտես ով ես դու, հարցականով։ Գիտես ով ես դու։ Որովհետև շատ կարևոր է, որ ես ու դու հասկանանք, թե ով ենք մենք, իհարկե նկատի ունեմ Աստծո մեջ, Քրիստոսի մեջ։ Սա շատ կարևոր է, սիրելիներ։ Եվ սրանից շատ բաներ կապված են, կախված են,
մեր հոգևոր կյանքի ընթացքի մեջ։ Տեսեք Քրիստոս, երբ որ եկավ երկրի վրա, Քրիստոսի նպատակներից մեկը, գլխավոր նպատակներից մեկն էր հայտնել մեզ, հայտնել մարդկությանը Հայր Աստծո էությունը, հայտնել մարդկանց, թե ինչպիսին է Աստված, ամեն, եւ Տեր Հիսուսը ինքը շատ իր խոսքերում, քարոզներում, գործերում ցույց էր տալիս Հորը եւ ասում էր, որ այն ինչ որ ես անում եմ տեսնելով Հորը այդ բանը անելիս, եւ այն ինչ որ ես խոսում եմ, լսում եմ Հորը այդ բանը խոսելիս։ Այսինքն ես կրկնօրինակում եմ, մերսի, Հայր Աստծուն, եւ ես նրա տեսանելի պատկերն եմ։ Ամեն, երբ որ Թովմասն էր, եթե չեմ սխալվում, կամ Փիլիպոսը, Հիսուսի աշակերտներից մեկը, նրան մի օր հարցրեց եւ ասեց. «Ցույց տուր մեզ Հորը եւ բավական է»։ Եվ Հիսուսը նրան ինչ պատասխանեց, ասեց. «Այսքան ժամանակ ես ձեզ հետ էի եւ դու ասում ես Հորը ինձ ցույց տու, չէ՞ որ ինձ տեսնելով Հորը տեսաք»։ Փիլիպոսն էր։ Հիսուսը պատասխանեց եւ ասեց. «Չէ՞ որ այսքան ժամանակ իմ նպատակը ձեր մեջ լինելու սա էր, որ Հորը տեսնեք իմ միջոցով, որտեվ ես Հոր պատկերն եմ երկրի վրա»։ Անտեսանելի Աստծո տեսանելի պատկերն էր Հիսուս, այսինքն նրա գլխավոր նպատակն էր, բացի այն, որ նա եկել էր խաչվելու իր կյանքը զոհելու, բայց նրա ծառայության երկրային այդ ընթացքի գլխավոր նպատակն էր, եթե մի բան կար, որ Հիսուսը ուզում էր փոխանցել մարդկությանը իր քարոզներով, իր գործերով, իր հրաշքներով, սա էր, որ ճանաչեք ինչպիսին է Աստված։ Այն ինչ որ ես ինձ տեսնում եք, նույն կերպով Աստված ինքն է։ Բայց տեսեք, սրա հետ մեկտեղ նաև Հիսուսը ուզում էր մեզ ճանաչեցներ եւ հայտնություն տար, թե ովքեր ենք մենք Աստծո մեջ։ Ինչպիսին է Աստված, ով է Աստված եւ ով ենք մենք Աստծո մեջ, ով ենք մենք Աստծո աչքերին, ով ենք մենք Աստծո սրտի առջև։ Սա շատ կարևոր է, սիրելիներ, որովհետեւ սրանից կախված է մեր ներկան, մեր ապագան, մեր ընթացքը, մեր գործերը, ամեն բան մեր կյանքում, հավատացեք, որ կախված է այս հայտնությունից։ Դրա համար Պողոս առաքյալ ասում է. «Ես չեմ դադարում ձեզ համար աղոթք անելուց, որ ձեզ բացահայտվի, որ դուք հայտնություն ստանաք, որ ձեր սրտի աչքերը լուսավորվի, այսինքն որ չլինեք սրտով կույր եւ հասկանաք, թե ինչ փառավոր մեծություն ունի Աստված իր սուրբերում, այսինքն հասկանաք ով է Աստված եւ ով ենք մենք Աստծո մեջ։ Ինչպես է Աստված մեզ տեսնում Քրիստոսի միջոցով»։ Եվ Հակոբոսն էլ ասում է, որ երբեմն այո շատ բաներ մենք լսում ենք քարոզներից, մենք կարդում ենք Աստվածաշնչում, թե ինչպիսին է Աստված, մենք կարդում ենք, թե ինչպես Աստված մեզ տեսնում, բայց մենք գործի չենք դնում սա։ Եվ հայլու մեջ նայում ենք մի պահ, թե ով ենք մենք Աստծո մեջ, եւ երբ որ հեռանում ենք, մոռանում ենք այս ամենը։ Գիտես, Սատանան սկզբում գողացավ մարդուց, գողացավ Ադամից իր իշխանությունը։ Եվ թեև Քրիստոսը եկավ վերականգնեց, Ադամը ինքը գիտեր, թե ինքը ով է։ Սկզբում, երբ որ Աստված ստեղծեց, Ադամը հաղորդակցություն եւ կապ ուներ Աստծո հետ։ Խոսքն ասում է, որ ամեն երեկո Աստված գալիս էր եւ շրջում էր Եդեմի պարտեզով եւ շփվում էր Ադամի հետ, հաղորդակցվում էր։ Այսինքն Ադամը գիտեր ով է Աստված եւ գիտեր ինքը ով է Աստծո աչքերի առջև, գիտեր ինքը ով է Աստծո առջև, եւ Սատանան գողացավ սա։ Ես չեմ ուզում հիմա շատ մտնել մանրամասնության մեջ, ես կփորձեմ շատ չերկարացնել խոսքս, բայց Սատանան եկավ եւ խորամանկությունով գողացավ սա։
Գողացավ իշխանությունը, Քրիստոս եկավ, որպիսի վերականգնի այս ամենը։ Քրիստոս եկավ վերականգնելու նրանք, ովքեր որ հավատացին, ասма իշխանություն տվեց Աստծո որդիներ կոչվելու։ Քրիստոս եկավ վերականգնելու, ես ձեզ իշխանություն տվեցի օձերի կարիճների վրայով քայլելու, այսինքն սատանայի ողջ զորության վրա։ Քրիստոս եկավ վերականգնելու մեր որդիական դիրքը եւ իշխանությունը, որ Աստված ի սկզբանե տվել էր մեզ։ Բայց տեսեք, սատանան հիմա նրա պայքարը սա է, որպիսի այս հայտնությունը գողանա մեր սրտերից։ Նա չի կարող այլևս իշխանությունը գողանալ, եթե դու Քրիստոսի մեջ ես, բայց նա կարող գողանա այս հայտնությունը, այս հասկացողությունը քեզանից, եւ քո միտքը փակ լինի այս ճշմարտության հանդեպ, եւ դու չքայլես այս ճշմարտության մեջ։ Նրա պայքարը սա է, որ գողանա այն հայտնությունը, թե ով ենք մենք Աստծո մեջ, թե ով ենք մենք Աստծո առջև, ով ենք մենք Աստծո աչքերին Քրիստոսի մեջ լինելով։ Երբ որ նա գողանում այս հայտնությունը, նա քո բոլոր զենքերը քեզանից վերցնում է։ Եվ դու նորից դառնում ես մերկ խոցելի նրա առջև։ Հալելույա, բայց այսօր մենք պիտի տեսնենք, սիրելիս, որոշ կետեր, որոշ բաներ, եւ թող Սուրբ Հոգին բացի մեր սրտերը եւ մեր միտքը, որպիսի մենք հասկանանք, որպիսի մենք հաստատվենք այս ճշմարտության մեջ։ Գիտես, այս ճշմարտությունը մենք արդեն շատ անգամներ լսել ենք, մենք գիտենք, ես մի նոր բան չեմ ասելու, բայց սա նաև պրոցես է, որ ամեն մեկս պետք է մեզ վրա աշխատենք մեր միտքը նորոգելու այս հայտնության վրա, մեր մտքով, մեր մտածելակերպը վարժեցնելու եւ փոխելու եւ նորոգելու այս հայտնությունով։ Գիտես, այս հայտնությունը ռեալ սկսում է փոխել մեզ։ Այս հայտնությունը, թե ով ես դու Աստծո մեջ, ռեալ, կոնկրետ սկսում է փոխել մարդուն։ Եվ մարդուն մտցնում է Աստծո կամքի եւ Աստծո ծրագրերի մեջ։ Գիտես, թե աշխարհի մեջ, սիրելիներ, թե հոգևոր կյանքի մեջ շատերը չեն կարողանում դուրս գալ իրանց կապանքներից, իրանց սխալ ապրելակերպից, իրանց ձախողումներից, իրանց պարտություններից, հենց այս պատճառով, որ իրանք չգիտեն, թե ով են։ Իհարկե աշխարհի մեջ սատանան մի ուրիշ կերպ է խաբում եւ հոգևոր կյանքի մեջ մի ուրիշ կերպ է խաբում, բայց բուն պատճառը, որ եւ աշխարհում եւ ցավոք սրտի եկեղեցում հոգևոր կյանքի մեջ Աստծո որդիները շարունակում են ապրել պարտության մեջ, կապանքների մեջ, ձախողումների մեջ, հենց սա է, որ սատանան գողանում է այս հայտնությունը։ Գիտես ինչի, որովհետև մենք սկսում ենք հավատալ ավելի շատ նրա ձայնին, քան Աստծո ձայնին։ Ինչպես Հակոբոս ասում է, հայլու մեջ տեսնում եք, լսում եք, բայց հենց գնում եք, մոռանում եք, թե ով եք դուք։ Դու քեզ տեսնում ես հայլու մեջ, երբ որ կարդում ես Աստվածաշունչը, նա քեզ բացահայտում է, թե ով ես դու Աստծո մեջ։ Նա քեզ բացահայտում է Աստված ինչ է, ինչպես է քեզ տեսնում, Աստված ինչ է ուզում քո մեջ տեսնի, Աստված ինչ արժեք ունես Աստծո մեջ, բայց երբ որ գնում ես, հեռանում ես, մոռանում ես այդ ամենը եւ սկսում ես լսել թշնամու ձայնը։ Գիտես, մարդիկ հավատում են օրինակ եւ աշխարհի մեջ եւ երբեմն հոգեվորի մեջ, ինչպես է սատանան հաջողության հասնում, օրինակ հավատում են ժառանգական ինչ-որ բաների, աշխարհի մեջ շատ ժամանակ
Գիտես, երբ որ օրինակ մարդիկ ալկոհոլի հետ կապվածության մեջ են, կախվածության, թմրադեղերի հետ կախվածության մեջ են, հաճախակի իրանց մտածելակերպի մեջ սատանան հավատացնում է սա եւ իրականությունից է խոսում, որ տես քո հայրն է այսպես եղել, տես քո պապն է այսպես եղել, տես քո սերնդի մեջ մարդիկ են այսպես եղել եւ հիմա դու էլ պետք է այդպես լինես։ Գիտես, մարդը սատանան գողանում է իր մարդու ինքնությունը, թե ով է նա, եւ սկսում է համուզել, հավատացնել մարդուն իր ժառանգությունից եկած ինչ-որ բաների հետ։ Տարբեր տեսակի։ Տես քո տան մեջ, քո սերունդների մեջ, օրինակ, բաժանություններ ա եղել եւ քո հետ էլ պիտի լինի։ Տես հիվանդություններ ա եղել եւ քո հետ էլ պիտի լինի։ Տես բոլորը ոմանք թմրադեղերի կախվածության մեջ են եղել, քո հետ էլ պիտի լինի։ Կամ դրա համար էլ դու ես դրա մեջ։ Եվ այսպես մարդը սկսում է հավատալ սխալ բաների եւ ինքը իր ինքնությունը կառուցում է, ասում է, հա դե մեր ցեղում սաղը տենց են եղել, ես էլ եմ տենց։ Եվ ինքը իրան գցում է այդ ծուղակի մեջ։ Ծնողների հրճակումներից նույնպես կամ ընդհանրապես մարդկանց հրճակումներից, երբ որ մարդիկ ինչ որ մեկի կյանքում սխալ բաներ են հրճակում, հատկապես ծնողները փոքր ժամանակ, օրինակ երեխայի կյանքում բաներ են հրճակում, քեզնից մարդ դուրս չի գա, դու ձախողակ ես, դու անբաշար ես, դու վերջը անկարող ես, այս տիպի բաներ, եւ ինչ անում, սկսում է սատանան վերցնել այս խոսքերը եւ հավատք դնել մարդու մեջ, երեխայի մեջ, որ դու այդպիսին ես։ Եվ ինքը իր մտածելակերպը կազմվում արդեն այդ խոսքերի վրա, որ ես անպիտան եմ, որ ես անհաջողակ եմ, որ ես ինչ անեմ չի ստացվելու իմ մոտ։ Դրա համար ես եւ դու կանչված ենք չլսելու ինչ են ասում մեր մասին մարդիկ, չլսելու ինչ ասում մեր մասին մեր անցյալը, չլսելու ինչ ասում մեր մասին մեր իրավիճակները, չլսելու ինչ ասում մեր մասին մեր հուսահատված սիրտը, այլ լսելու թե ինչ ասում մեր մասին Աստված։ Ամեն։ Աստված ինքը հստակ ձևով ասում է, թե ով ենք մենք իր համար եւ մեր ինքնությունը պիտի կառուցվի Աստծո խոսքի եւ Աստծո ասացի վրա, սիրելիներ։ Եվ գիտես, ես ու դու պետք է մեր միտքը վարժեցնենք եւ սովորենք աճել այս հայտնության մեջ։ Աստված ուզում է, որ ես եւ դու մեր միտքը վարժեցնենք այս հայտնություն։ Գիտես, սա այսպես չի, որ դու լսեցիր եւ քո մեջ արդեն տպավորվելու է այդ ամենը։ Որովհետեւ սատանան տարբեր ձևերով, ինչպես ես ասացի, փորձելու է քեզ համոզել, որ դա այդպես չի, որ դու այդ մարդը չես։ Տարբեր իրավիճակներով, մարդկանցով, ժառանգությունով, չգիտեմ, տարբեր բաներով նա կփորձի քեզ համոզել, որ դա այդքան է, որ դա այդպես չի։ Ինչպես Եվային եկավ եւ ասեց, արդյոք Աստված ասեց։ Աստված ասել էր, որ ես ձեզ ստեղծեցի իմ պատկերով եւ իմ նմանությունով։ Ադամն ու Եվան գիտեին, որ Աստծո որդիներ են եւ Աստծո պատկերով ստեղծված են, բայց սատանան եկավ եւ ասեց, եթե ուտեք, բնավ չեք մեռնի, այլ Աստծո նման կլինեք։ Այսինքն մի հավատացեք նրան, այն սահմանումը, որ Աստված տվել է ձեզ ձեր մասին, դա այդքան էլ ճիշտ չի։ Հավատացեք այն խոսքին, որը ես եմ հիմա ձեզ ասում։ Եվ սատանան շարունակում է նույն մեթոդներով գործել այսօր։ Մի հավատա այն կոչմանը, այն սահմանումը, այն ինքնությանը, որ Աստված քո մասին քեզ ասում է, այլ
ուշադրությունը դարձրու ինչ են ասում մարդիկ, ինչ են ասում իրավիճակները, ինչ է ասում քո անցյալը, քո նախնիները, քո չգիտեմ տարբեր բաներ։ Եվ մենք սկսում ենք մեր ինքնությունը կառուցել այդ ամենի վրա։ Ես ուզում եմ մի քանի ուղղակի կետեր տեսնենք այսօր, ինչ է Աստված ասում մեր մասին, ով ենք մենք։ Եվ Հռոմեացիս 6-րդ գլխում 4-րդ խոսքում Հռոմեացիս 6:4 Մկրտությունով նրա հետ թաղվեցանք մահի մեջ, որ ինչպես Քրիստոսը հոր փառքով մեռելների միջից հարություն առավ, այնպես մենք էլ կյանքի նորոգության մեջ ման գանք։ Ամեն։ Մկրտության մեջ ասում է թաղվեցինք Քրիստոսի հետ եւ ինչպես նա հարություն առավ, մենք էլ հարություն առանք, որ կյանքի նորոգության մեջ ման գանք։ Այսինքն նոր կյանքով ապրենք, նոր կյանքով շարժվենք, նոր կյանքով վարվենք։ Բաներից մեկը, որ մենք այն կետերից մեկը, 3 կետ ուղղակի պետք է այսօր տեսնենք։ Իհարկե ավելի շատ կարող ենք տեսնել, Աստված շատ բաներ է ասում մեր մասին, բայց 3 կարևոր բան, որ ես ուզում եմ այսօր փոխանցել ձեզ։ Բաներից մեկը, սիրելիս, մենք պիտի հասկանանք, որ Քրիստոսով, Քրիստոսին ընդունելով, մենք մտնում ենք նոր կյանքի մեջ։ Հինը, ասում է, մեռավ, հինը մեռավ, թաղվեց, եւ ինչպես Քրիստոս հարություն առավ, մենք էլ հարություն առանք նոր կյանքով ապրելու։ Աստված մեր անցյալը վերջ դրեց, վերջակետ դրեց մեր անցյալին։ Եվ Աստված մեզ տեսնում է որպես նոր արարած։ Խոսքն ասում է մի ուրիշ տեղ, հները անցան, ամեն բան նոր եղավ, եւ որ ես ու դու նոր արարած ենք Աստծով։ Մեր հին մարդը, մեր հին էությունը, այդ ամենը վերջացավ Աստծո առաջ։ Եվ Տերը նոր սկիզբ դրեց, կյանքի նորոգության մեջ ասում է, որ քայլենք, գնանք։ Տեսեք, դրա համար ես ու դու նախ եւ առաջ պիտի հասկանանք, որ Աստված մեզ հենց այդպես էլ տեսնում է, որ մենք նոր արարած ենք, նոր ստեղծված մարդ ենք Քրիստոսի մեջ, երբ որ մտանք եւ ընդունեցինք նրան մեր սրտերում, մենք դարձանք Աստծո առաջ նոր արարած, նոր մարդ, հները անցան։ Մենք պիտի ռեալ հավատանք այն ինչ որ Աստծո խոսքը ասում է։ Ամեն։ Աստծո խոսքը ուղղակի գեղեցիկ խոսքեր չի գրված, որ սիրուն լինի Աստվածաշունչը։ Մենք պիտի հավատանք այն խոսքին, որ Աստծո բերանից դուրս է եկել։ Եվ Տերը ասում է, հները անցան, ամեն բան նոր եղավ։ Ինչ ասա նշանակում, որ ես ու դու պիտի հրաժարվենք մեր հին բաներից, մեր հին կյանքից, այն ամենից, որոնք որ Աստծուն չեն փառավորում, որտև Աստված մեզ տեսնում է որպես նոր մարդ, նոր ստեղծված։ Մենք պիտի հրաժարվենք մեր հին մտածելակերպից, մեր հին վատ սովորություններից, մեր հին վատ բնավորություններից, գիտակցելով, որ մեր հին մարդը մեռած է։ Ամեն, խոսքն է ասում, որ մեր հին մարդը մեռած է։ Տեսեք, գիտեք ինչն է այդ արքիր, որ մենք եկեղեցում, հոգևոր վայրերում, շատ այսպես լավ, շատ հեշտությամբ այդ մեր հին մարդը մեռած պահում ենք։ Եվ նոր մարդը կարծես դրսևորվում է, այն հոգևոր մարդը երևում է, ալելույա, ամեն, չէ, սենց երգում ենք, փառաբանում ենք, ժպտում ենք իրար։ Բայց եթե անկեղծ ասենք, այդպես միշտ չի, չէ, մեր հետ։ Ցավոք սրտի միշտ չի։ Որտև շատ տեղեր ու իրավիճակներ կա, մեկ էլ մի անգամից այն հին մարդը գալիս է։
Գիտես Աստծո խոսքը Հիսուսն ասեց, որ մենք մեռելներին հարություն կարանք տանք, իշխանություն տվել է Աստված։ Այն գործերը, որ ես արեցի, դուք էլ կանեք։ Մենք մեկ-մեկ շփոթվում ենք, բայց գիտես այն պահով, որ Աստված չի ասե քո հին մարդուն հարություն դու մեկ-մեկ։ Գիտես ուրիշ մեռելներ երբ որ կտենաս, եթե հավատ կգա վրատ, կարաս ձեռ տնես հարություն տա, բայց քո մեռելի հետ, քո հին մարդու հետ գործ չունես։ Երբեք նրան հարություն մի տու։ Մեր հին մարդը դա են մեղավոր, սխալ մտածելակերպով, սովորություններով, բնավորություններով, կապանքներով, չգիտեմ, խավարի մեջ եղող այն հատվածն է մեզանից, որը որ պիտի միշտ մեռած մնա, ամեն տեղ և ամեն իրավիճակի մեջ։ Գիտես, երբ որ մենք հասկանանք, որ Աստված մեզ նայում է որպես նոր մարդ, Աստված Քրիստոսով մեզ տեսնում է որպես նոր մարդ, Քրիստոսով փոխված, այն հինը ջնջել է, այն հինը մոռացել է Աստված, խաչ է քաշել, խաչի վրա գամել է մեր հին մարդը։ Եթե մենք հասկանանք խորապես, որ Աստված մեզ տեսնում է այսպես, Աստված մեզ նայում է որպես նոր մարդ, որը ով ունի Քրիստոսի պատկերը։ Հռոմեացիս տուղթն ասում է, Աստված մեզ կանչեց, որ Քրիստոսի պատկերին կերպարանակից լինենք, այսինքն նմանվենք Քրիստոսին։ Հները անցան, ամեն բան նոր եղավ։ Եթե մենք ռեալ հավատանք, որ իրոք Աստված մեզ այսպես է տեսնում, հավատացեք, որ մենք այդ հին մարդուն հարություն չենք տա երբեմն, ժամանակ առ ժամանակ էլ չենք տա, որ մենք կհասնենք այն կարգավիճակի, որ Քրիստոս լիարժեք կձևավորվի մեր մեջ, որ մեր մտածելակերպը լիարժեք նորոգված կլինի, որ մեր բնավորությունը լիարժեք նորոգված կլինի, բայց քանի դեռ մենք չենք հասկանում, որ Աստված մեզ նայում է որպես նոր մարդ, Աստված իրոք նայում է եւ Սաղմոսում ասում է քո անօրենությունները, մեղքերը ես գցեցի օվկիանոսի ներքևը, որքան որ արևելքը արևմուտքից է հեռու, ես ձեզանից հեռացրեցի ձեր այդ հին, այդ աղտոտը։ Գիտես իրապես Աստված հեռացրեց, բաժանեց, առանձնացրեց եւ սպիտակ էջ դրեց մեր կյանքերի մեջ, եւ որքան որ մենք սա հասկանանք, մեզ վրա կգա այդ պատասխանատվությունը նույնպես գործնականով այդպեսին լինելու, ամեն, կյանքի մեջ, առօրյայի մեջ, իրավիճակների մեջ այդպեսին լինելու։ Աստված մեզ չի նայում որպես մեղավորներ սիրելիներ, մենք կգանք դրան։ Եկեք մյուս բանը տեսնենք, մյուս կետը, ինչպես է Աստված մեզ տեսնում։ Եկեք բացենք Հեսուի գիրքը, Հեսու առաջին գլուխ 8-րդ խոսքը։ Այս օրենքի գիրքը քո բերանից չհեռանա, այլ գիշեր եւ ցերեկ նրա վրա մտածես, որ պահես եւ կատարես բոլոր նրա միջի գրվածի պես, որովհետև այն ժամանակ ճանապարհները հաջողակ կանես եւ այն ժամանակ խելամուտ կլինես, ահա քեզ պատվիրում եմ, զորացիր եւ քաջ եղիր, մի վախենա, մի զարուրի, որովհետև քո Տեր Աստված քեզ հետ է ամեն տեղ ուր որ գնաս։ Հետարքիրը Աստված ասում է, որ եթե իմ խոսքին նայես, այն ժամանակ դու հաջողակ կլինես, քո ճանապարհների մեջ դու հաջողակ կլինես։ Հովանես ավետարանում 15-րդ գլուխը ես արագորեն կասեմ, Տեր Հիսուսը ասում է, եթե իմ մեջ մնաք եւ ես ձեր մեջ, դուք պտղաբեր կլինեք, շատ պտուղ կտաք։ Եթե չլինեք, դուք կչորանաք։ Նորից այս երկու խոսքը ես ուզում եմ կապել իրար եւ տեսնենք ընդհանուր մի բան այս երկու խոսքերի մեջ։ Հեսուին Աստված ասեց, եթե
իմ խոսքերի մեջ լինես, հաջողակ կլինես։ Հիսուսն ասեց, եթե իմ մեջ լինեք, պտղաբեր կլինեք։ Եվ կփառավորվի Աստված ձեր կյանքի մեջ։ Հաջորդ բանը, կետը, որի վրա որ ուզում եմ մի քիչ կանգ առնենք, թե ինչպես Աստված մեզ տեսնում, ով ենք մենք Աստծո առաջ։ Առաջինը տեսանք, որ մենք նոր մարդ ենք, նոր արարած, հները անցան, ամեն բան նոր է։ Երկրորդը սա է, որ Աստված մեզ տեսնում է որպես պտղաբեր եւ հաջողակ Քրիստոսի մեջ։ Եվ ուզում եմ վերադառնամ նրան, որ երբեմն մենք լսել ենք մարդկանցից, ծնողներից կամ իրավիճակներից, մեր գիտես իրավիճակները խոսում են, քո ներսում երբեմն իրավիճակների բախվում ես եւ այդ իրավիճակը քո հետ ինչ որ բան է խոսում։ Եվ երբեմն բացասական այսպես ուղերձ է քեզ ուղում քո իրավիճակը, քեզ կոտրելու, քեզ հուսահատ անելու։ Եվ հաճախակի մենք վերցնում ենք, ընդունում ենք այդ իրավիճակի ձայնը եւ հիմք ենք դարձնում մեր կյանքերի մեջ։ Բայց մենք ասում եմ մենք տեսնենք, որ Աստված Քրիստոսում մեզ տեսնում է հաջողակ։ Հիսուսը չասեց, եթե իմ մեջ լինեք, կչորանաք։ Աստված Հեսուին չասեց, եթե իմ խոսքերը պահես, որտեղ գնաս ձախողվելու ես։ Ընդհակառակ ասում է հաջողակ կանես քո ճանապարհները։ Գիտես Դավիթ թագավորի համար գրված ասում է նա ինչ որ անում էր հաջողվում էր։ Հովսեփի համար գրված ասում է Հովսեփը ինչ որ անում էր հաջողվում էր։ Որտեղից էր սիրելիս այդ գաղտնիքը նրանց մոտ, որ ինչ անում էին հաջողվում էին։ Ինչ անում էին պարտություն չէին ունենում, ձախողում չէին ունենում։ Հաջողությունն էր կարծես նրանց հետևում։ Բաներից մեկը հենց այ է, որ դու քեզ պիտի տեսնես այնպես, ինչպես Աստված է քեզ տեսնում։ Քրիստոսի մեջ, Աստծո մեջ, Աստծո խոսքի մեջ Աստված քեզ տեսնում է որպես հաջողակ, որպես պտղաբեր մարդ։ Եվ դրա համար ես ու դու չպիտի տեղ տանք այն իրավիճակներից եկող ձայներին, թե չգիտեմ մարդկանցից եկող ձայներին, մանկությունից եկող ձայներին, տարբեր տեսակի ինչ ձայներ որ կա, որոնք որ համոզում են, որ դու անբաշար ես, որ դու անհաջողակ ես, որ քո մոտ ոչ մի բան չի ստացվում, որ դու ինչին կպնում ես չորանում է։ Երբ որ դու սկսում ես հավատալ եւ քեզ տեսնել դրան, այդ խոսքը, այդ քո հավատքը սկսում է գործել։ Գիտեք, որ հավատքը միայն լավ բաների ժամանակ չի գործում։ Հավատքը մի զորություն է, մի ուժ է, որ նաև սխալ բաներին, երբ որ հավատում ես, դա սկսում է գործել։ Երբ որ դու հավատում ես, որ դու ինչին կպնես չորանալու է, դա սկսում է քո հետ տեղի ունենալ։ Երբ որ դու հավատում ես, որ Աստծո մեջ դու պտղաբեր ես, որ Աստծո մեջ դու հաջողակ ես, դա նույնպես սկսում է քո կյանքում տեղի ունենալ։ Որովհետև Աստված ինքը, այսինքն դու քո հավատքը միաբանում ես Աստծո սրտի հետ։ Ամեն։ Դու քո տեսողությունը կարծես միաբանում ես Աստծո տեսողության հետ։ Աստված քեզ այդպես է տեսնում, դու էլ ես սկսում քեզ այդպես տեսնել։ Գիտես Դավիթին էլ մի օր եկան եւ երբ որ նա պիտի Գողիաթի հետ պատերազմեր, ես արագորեն ասեմ, երբ որ Դավիթը եկավ եւ բոլոր զորքը վախեցած էր, փորձառու զինվորները վախեցած էին, թագավորը վախեցած էր, Գողիաթը այսպես վախեցնում էր նրանց, հանդիմանում էր, հայոյում էր նրանց, եւ գիտես Դավիթը որ տեղեկացավ, ասեց ես կգնամ վերջը, կհաղթեմ նրան։ Գրված է, որ սկզբում նրա եղբայրները, նրա մեծ եղբայրները հարազատ, որոնք որ պատերազմի մեջ զինվորներ էին, եկան եւ Դավիթին ասեցին. քո սիրտը հպարտացել է, մենք գիտենք քո չար սիրտը, վերջը դու ստից բաներ ես խոսում, այսպես իմ բառերով եմ ասում, ինչ համոզում էին, որ դա քո բանը չի։ Դա քո անելիքը չի,
որ դու ով եղար, որ հաջողվես այս պայքարի մեջ։ Դու ով եղար, որ այս իրավիճակի մեջ հաջողվես։ Եվ ասում է Դավիթը եղբայրներից անցավ, մի քիչ առաջ գնաց եւ բոլոր ժողովուրդը ասում է սկսեցին նույնը ասել։ Սկզբում եղբայրները, հետո մնացած ժողովուրդը նույնը ասեցին։ Ժողովրդին էլ հաղթահարեց, հասավ թագավորի մոտ, Սավուղի մոտ։ Սավուղը նույնպես ասեց դու փորձ չունես, քո մոտ չի ստացվի այդ ամենը, բայց անգամ թագավորին Դավիթը հաղթեց, ասեց հələ ես Աստված ունեմ եւ ես գիտեմ թե ով եմ Աստծո մեջ։ Թագավորին էլ հաղթահարեց։ Եկավ Գողիաթի առաջ, Գողիաթն էլ ասեց. «Հեսա, գլուխդ կկտրեմ, կտամ երկնքի թռչուններին, երկրի գազաններին, քո հետ սենց կանեմ, ընենց կանեմ, իմ աստվածները սենց կանեն»։ Եվ Դավիթը գիտես Գողիաթին էլ ասեց. «Ես գիտեմ թե ես ով եմ Աստծո մեջ»։ Եվ այն Աստվածը, որի առջև որ ես կանգնում եմ, նա հիմա քեզ իմ առջևը կփռի, կոչնչացնի եւ ես քո գլուխը կտամ երկնքի թռչուններին։ Ինչի համար տեսեք այս բոլոր այս արգելքները Դավիթը հաղթահարեց։ Եղբայրները, ժողովուրդը, թագավորը, Գողիաթը 4 արգելքներով նա անցավ, 4 ձայներ, աղաղակներ, որոնք փորձեցին Դավիթին համոզել մի բան, որը ու չկարողացան, որտեվ նա հստակ մի հայտնություն ուներ, թե ով է ինքը Աստծո մեջ, թե Աստված իրան ինչպես է տեսնում, որ ինքը հաղթող է Աստծո մեջ, որ ինքը հաջողակ է Աստծո մեջ։ Եվ ինքը գնաց եւ հաղթարեց Գողիաթին։ Գեդեոնը սիրելիներով վախեցած, մադյանացիների, թշնամիների երեսից վախեցած, մտել էր իր քարանձավը, մի բուր ցորեն էր թաքուն, աղում, որ հաց պատրաստի տա վերջը իր ընտանիքին, բարեկամներին, որտեվ թշնամիները գալիս էին, իսրայելացիների արտերը ոչնչացնում էին, որ նրանք բերք չունենան, աղքատություն էր, սով էր եւ այսպես ընկճված վիճակ էր բոլոր Իսրայելի մեջ։ Վախեցած, ընկճված, Գեդեոնը նույնպես վախեցած, ընկճված, քարանձավի մեջ թաքնված, այդ մի բուր ցորեն, մի փոքր ցորեն աղում էր, որ հաց սարքեին։ Եվ եկավ Աստծո հրեշտակը եւ այս իրավիճակը, կոնտեքստը մի պահ պատկերացնենք, հա, երկիրը վախեցած է, պարտված է, ընկճված է, մարդիկ աղքատության, սովի մեջ, վախի մեջ, ստրեսների մեջ, եւ Աստված գալիս է այս պահկված տղային հրեշտակը եւ ասում է ողջույն ով հզոր եւ զորավոր մարդ։ Ծիծաղալու է անգամ, ինչ կար Գեդեոնի վրա հզոր եւ զորավոր լինելու։ Երբ որ նա թաքնված ու վախեցած քարանձավի մեջ ցորեն էր աղում, որտեղ էր նրա զորությունն ու հերոսությունը երևում, քաջությունը երևում։ Բայց մենք տեսնում ենք, որ Աստված տեսնում էր Գեդեոնին այդպես։ Եվ գիտես, ես շատ սիրում եմ այս պատմությունը, կարող եք տանը կարդալ դատավորած գրքում Գեդեոնի պատմությունը եւ ուղղակի ուշադրություն դարձնեք ողջ ընթացքում ինչպես է Աստված կարծես աշխատում Գեդեոնի սրտի հետ եւ նրան բերում է մի կարգավիճակի վերջո, որ Գեդեոնը սկսում է իրան տեսնել այնպես, ինչպես Աստված է իրան տեսնում։ Եվ այդ ժամանակ Գեդեոնը սկսում է հաղթել, սիրելիներ։ Նա հաղթում է թշնամիներին, նա առաջ է գնում, նա հաջողություններ է բերում ոչ միայն իր համար, այլ ամբողջ իր ազգի համար։ Ինչի համար, որտեվ Գեդեոնը տեղ տվեց, թույլ տվեց, ընդունեց այն խոսքը, այն հռչակումը, այն դիրքը, որի մեջ որ Աստված էր իրեն տեսնում։ Սկսեց հավատալ ինքը իր մասին այնպես, տեսնել ինքը իրեն այնպես, ինչպես Աստված էր իրան տեսնում։ Եվ սա ճեղքում բերեց նրա կյանքում, հաղթություններ բերեց, հաջողություն բերեց նրա կյանքում։ Երբ որ ես ու դու էլ հավատանք եւ տեսնենք մեզ այնպես, ինչպես Աստված է մեզ տեսնում,
Ոչ թե այնպես ինչպես մեր սիրտն է տեսնում, որտեղ մեր սիրտն էլ խափում է մեզ։ Ոչ թե այնպես ինչպես մարդիկ են տեսնում, իրավիճակներն են ասում, մեր անցյալն է ասում, չգիտեմ տարբեր բան։ Մենք կանչված ենք նախ հայտնաբերելու, թե ով ենք մենք Աստծո մեջ, եւ հայտնաբերելուց հետո հավատալու եւ կանգնելու ամուր այդ դիրքի մեջ։ Երբ որ սա լինի, սիրելիս, ես ու դու էլ հաջողակ կլինենք, հաղթական կլինենք մեր կյանքի տարբեր ոլորտների մեջ։ Մեր ընտանեկան կյանքում մենք հաջողակ կլինենք, մեր փոխհարաբերությունների մեջ մեկս մյուսի եւ մարդկանց հետ մենք հաջողակ կլինենք։ Չգիտեմ, աշխատանքի մեջ, ուսման մեջ, բիզնեսի մեջ, հոգևոր ծառայության մեջ, հոգևոր ամեն տեղ մենք կլինենք պտղաբեր եւ հաջողակ։ Իհարկե սա չի նշանակում, որ ոչ մի դժվարություններ եւ այսպես բաներ մեզ չի հանդիպելու։ Ես սրա մասին չեմ խոսում։ Բայց երբ որ մենք հասկանանք այս ճշմարտությունը, անգամ բոլոր դժվարությունների, բոլոր հակառակությունների մեջ մենք հաղթող դուրս կգանք ամեն ժամանակ։ Մենք բարի պտուղներ կտանք, սիրելիս։ Մենք պարտվողներ չենք լինի։ Ամեն։ Աստված մեզ կանչել է հաղթական լինելու։ Պողոս առաքյալը Հռոմեացիս թղթում ասում է, դուք ավելին քան հաղթող եք Քրիստոսով։ Ավելին քան հաղթող եք։ Եվ նույնպես Պողոսը նկարագրում է այն դժվարությունները, նեղությունները, փորձությունները, որով նա անցնում է, եւ դրանից հետո ասում է, մենք ավելին քան հաղթող ենք։ Այո, երբ որ դու գիտես դու ով ես Աստծո մեջ, ինչով էլ անցնես, դու հաղթական ես դուրս գալու, դու պտղաբեր ես դուրս գալու։ Տեսեք Հովսեփը տարբեր դժվարություններով անցավ, սիրելիներ։ Այս Հովսեփը, որ սկզբից եղբայրները նրան նախանձեցին, եղբայրները փորձեցին սպանել, չհաջողվեց, նրան ծախեցին որպես գերի, եկան իրենց հորը խաբեցին, ասցին վերջը դաշտում գայլերը կերել են։ Անցավ այս ամենով, եկավ Եգիպտոս, այնտեղ Պետապրեսի կինը շար արեց, մեր բառերով եմ ասում, Հովսեփի վրա բանտը գցեցին, տարիներ մնաց բանտում, ուղակի անմեղ տեղը։ Բանտից նոր դուրս եկավ, նոր եկավ իր վերջնական հաղթանակին, բայց այս բոլոր պրոցեսների մեջ Հովսեփը բարի պտուղ էր տալիս։ Այս բոլոր նեղությունների մեջ Հովսեփը չէր հուսահատվում, չէր հուսալքվում, ձեռները թափ չտվեց, նա առաջ էր, բանտում անգամ, սիրելիներ, երբ որ նրան անմեղ տեղը, անտեղի տեղը բանտը նետեցին, գիտես նա կարար դառնանար ամբողջ աշխարհի վրա, վիրավորվեր, ինքը իրանից հուսահատվեր, եւ այսպես ոչ մեկին հետ ոչ շփվեր, ոչ բանաներ, բայց գիտես ինչ էր անում, Հովսեփը բանտում ծառայում էր մյուսներին։ Դժվարության մեջ, նեղության մեջ, փորձության մեջ ինքը օրհնություն էր մյուսներին։ Երազներ էր մեկնաբանում, Աստծուց խոսք էր ասում, Աստծով քաջալերում էր, ծառայում էր մյուսներին։ Նեղության մեջ պտուղ էր տալիս։ Որովհետև գիտեր, թե ով է ինքը Աստծո մեջ։ Հալելույա, եկեք վերջին կետը նայենք միասին։ Առաջին Հովանեսի թուղթը բացենք։ Երրորդ գլուխ 9-րդ խոսքը։ Առաջի Հովանես 3:9 Ամեն ով որ Աստվածանից է ծնված, մեղք չի անում, որովհետև նրա սերմը նրանում մնում է եւ չի կարող մեղանչել, որովհետև Աստվածանից է ծնված։ Եկեք նույն թղթի 5-րդ գլխի
18-րդ խոսքը կարդանք։ Հինգի 18-ը Գիտենք, որ ամեն ով որ Աստվածանից է ծնված, մեղք չի գործում, բայց նա, որ Աստվածանից է ծնված, իր անձը պահում է և չարը չի մոտենում նրան։ Ամեն։ Նորից այս երկու տեղերում Հովանեսը իր նամակի մեջ արտահայտում է նույն միտքը և հիմա գիտեմ, որ շատերիդ մոտ զարմանք չէ, ինչպես կարելի է։ Փորձենք հասկանանք ինչպես կարելի է և ինչ նկատի ունի Հովանեսը։ Երրորդ կետը, որի մասին ուզում եմ խոսանք, թե ով ենք մենք և ինչպես Աստված մեզ տեսնում, սա է, որ Աստված մեզ տեսնում է որպես սուրբ։ Եվ սա տեսնում ենք բազմաթիվ տեղերում Աստծո խոսքի մեջ։ Պետրոս առաքյալը գրում է իր թղթում. Ձեզ կանչող սուրբի պես սուրբ եղեք։ Հիսուսն ինքը ասեց. Սուրբ եղեք, ինչպես ձեր երկնավոր հայրը սուրբ է։ Պետրոսը նորից իր թղթերից մեջ գրում է, որ մենք Աստծո առաջ սուրբ ազգ ենք։ Տեսեք, անհատական, ընդհանուր, որպես Աստծո ժողովուրդ, սուրբ ազգ, սուրբ եղեք ձեզ կանչող սուրբի պես։ Տիմոթեոսի նամակում Պողոսն ասում է, որ պատվական անոթ եք, պատվի անոթ։ Մենք մեր անձերը, մեր կյանքերը որպես պատվական անոթ։ Հռոմեացիս թղթում Պողոսը գրում և ասում է արդարության գործիք եք դուք Աստծո ձեռքերի մեջ, ոչ թե մեղքի գործիք, այլ արդարության գործիք։ Տեսեք, այս բոլոր տեղերը և սա մի քանի համարներ են ուղղակի, ավելի շատ համարներ կա։ Այս բոլոր տեղերը նույնպես մի բան են մեզ հուշում, հայտնում և ցույց տալիս, սիրելիներ։ Սուրբ ազգ, պատվական անոթ, արդարության գործիք, ձեզ կանչող սուրբի պես սուրբ եղեք։ Հովանեսը կարդացինք, Աստծուց ծնվածը մեղք չի գործում։ Աստված տեսնում է մեզ որպես սուրբ։ Աստծո առջև ես ու դու հռչակված ենք որպես սուրբ Քրիստոսի արյունով սրբված։ Եվ ինչ ասա նշանակում, որ ես ու դու նույնպես մեզ պիտի տեսնենք այդպիսին։ Ես ավելի խորը կգնամ հիմա։ Հիմա դու կասես, բայց ես ունեմ սխալներ, մեղքեր, թերություններ, ինչպես ես ինձ սուրբ տեսնեմ։ Հենց ամեն բան դրա պատճառով է։ Տեսեք, հաճախակի մենք մեզ լինելով Քրիստոսի մեջ տեսնում ենք որպես մեղավորներ։ Եվ երբ որ պատրաստում է ես խոսքը, ուղղակի հենց այս կետի վրայով հետաքրքիր բաներ էր Սուրբ Հոգին բացում։ Հաճախակի մենք մեզ տեսնում ենք Քրիստոսի մեջ լինելով, Քրիստոսի արյան ծածկոցի տակ լինելով, Աստծո մեջ լինելով, մենք մեզ տեսնում ենք որպես մեղավորներ։ Եվ գիտես, հաճախակի մենք հավատում ենք, որ դա խոնարհություն է Աստծո առաջ։ Մենք հավատում ենք շատերս, շատ քրիստոնյաներ, որ տեսնելով, երբ որ մենք մեզ որպես մեղավոր ենք տեսնում, դա խոնարհություն է եւ Աստծուն հաճելի է։ Մենք կարծում ենք, թե դա Աստծուն դուր է գալիս։ Սիրելիս, մեղավոր կարգավիճակը դա սատանայի բերած կարգավիճակն է։ Ամեն։ Աստված մարդուն ստեղծեց սուրբ եւ կատարյալ։
Սատանան բերեց այդ կարգավիճակը մարդկության մեջ։ Սատանան բերեց մեղքը մարդկության մեջ։ Եվ մեղքի միջոցով մահը, խավարը, գերությունը, հիվանդությունը, անեծքը, այդ բոլոր բաները մեղքի հետևանքն են, մեղավորության հետևանքն են։ Եվ ինչ է կարծում, Աստծուն դուր է գալիս, որ մենք մեզ տեսնենք դեռ սատանայի բերած կարգավիճակի մեջ։ Աստծո առաջ խոնարհությունը, որ մենք մեզ տեսնենք սատանայի բերած կարգավիճակի մեջ։ Կարծես դու քեզ դնում ես թշնամու ճամբարի մեջ, թշնամու հատվածի մեջ եւ կարծում ես, որ դա Աստծուն դուր է գալիս։ Այնինչ Աստծո խոսքը ասում է ձեզ կանչող Սուրբի պես սուրբ եղեք։ Մենք կարդացինք այդ բոլոր խոսքերը, Աստված մեզ կանչեց սատանայի ճամբարից իր ճամբարի մեջ, հակառակորդի դիրքից իր տված դիրքի մեջ, որը որ սրբությունն է։ Եվ հետևաբար տեսեք, երբ որ ես ու դու մենք մեզ կարծելով, որ դա խոնարհություն է, մենք մեզ տեսնում ենք որպես մեղավոր, մենք դրանով հանդուրժող ենք լինում մեղքի հանդեպ։ Երբ որ դու քեզ տեսնում ես մեղավոր, դու հանդուրժող ես դառնում մեղքի հանդեպ։ Դե մեկա մեղավոր եմ, մի մեղ կավել, մի մեղ պակաս, մեկա մեղավոր եմ։ Դու բաց ես ավելի սկսում դառնալ մեղքի հանդեպ, աշխարհի հանդեպ։ Դու քեզ կարծես կապ ես ստեղծում քո եւ մեղքի մեջ։ Մեղավոր եմ, Տեր, մեղավոր եմ քո առջև։ Եվ քո մտածելակերպը դու կառուցում ես այնպես, որ դու թույլ ես տալիս քեզ բաց լինելու մեղքի հանդեպ, մեկա մեղավոր մարդ եմ ես։ Բայց Աստված մեզ կանչեց սրբության, սիրելիս։ Երբ որ դու քեզ տեսնում ես սուրբ, երբ որ դու քեզ տեսնում ես սրբության դիրքի մեջ Աստծո առաջ, այն դիրքի, որ Աստված կանչել է քեզ, երբ որ դու քեզ տեսնում ես արդարության գործիք, երբ որ դու քեզ տեսնում ես, որ դու պատվական անոթ ես Աստծո առաջ, որ քեզ կանչողը սուրբ է եւ քեզ էլ կանչել է սրբության մեջ, դու ավելի կատեգորիկ ես լինում մեղքի հանդեպ, դու ավելի խիստ ես լինում մեղքի հանդեպ, որովհետև դու քեզ տեսնում ես որպես սուրբ, եւ սա հպարտություն չի, Աստված է քեզ դրել այդ դիրքի վրա, որտեվ մեղավոր դիրքը դա սատանայի բերածն է, բայց Քրիստոս մի ուրիշ դիրք բերեց մարդկության համար, սրբության դիրքը, սրբության կարգավիճակը։ Իհարկե սա չի նշանակում, որ դու լինում ես կատարյալ, որ քո բոլոր թերությունները վերանում են, որ դու այլևս ոչ մի մեղք չի լինում էլ քո կյանքում։ Սա դա չի նշանակում։ Երբ որ Հովհաննեսը մենք կարդացինք, ասում է Աստծուց ծնվածը մեղք չի գործում, ես կուզեմ նորից այդ տեղը Հովհաննես 3:9 Հովհաննես 3:9 տեսեք ասում է ամեն ով որ Աստծուց ծնված է մեղք չի անում, որովհետև Աստծո սերմը նրանում մնում է եւ չի կարող մեղանչել, որովհետև Աստվածանից է ծնված։ Ամեն ով որ Աստծուց ծնված է մեղք չի անում, այս անում բառը հայերենում անում է, ուրիշ թարգմանությունների մեջ մեղքի մեջ չի հարատևում։ Եվ 5:8-ում էլ տեսեք, մենք երբ որ ուշադիր ես դինում Աստծո խոսքին, հասկանում ես ինչ է ուզում Աստված ասի։ 5:8-ը տեսեք ինչ է ասում։
Առաջի Հովանես 5:8-ն էի ասե թե 18-ը ոնց որ չէ։ Հա 18-ը Գիտենք, որ ամեն ով որ Աստվածանից է ծնված մեղք չի գործում, բայց նա որ Աստվածանից է ծնված, տեսեք ինչ ասում, իր անձը պահում է եւ չարը չի մոտենում նրան։ Այսինքն, երբ որ դու քեզ տեսնում ես որպես սուրբ եւ Աստվածանից ծնված, որ դու այլևս մեղքի համար չես, որ դու այլևս մեղքի գործիք չես, որ դու արդարության գործիք ես, պատվական գործիք ես, ինչ ասում, իր անձը պահում է այդ մարդը տվյալ եւ չարը չի մոտենում նրան։ Այսինքն դու քեզ տեսնում ես որպես պատվական անոթ։ Եվ դու պահում ես, դու խիստ ես լինում մեղքի հանդեպ, դու հանդուրժող չես լինում մեղքի հանդեպ, որովհետեւ ես պատվական անոթ եմ, որովհետեւ Աստծո խոսքն այն մեջ, Քրիստոսի հոգին այն մեջ, Քրիստոսի արյունն այն վրա, եւ ես պատվական եմ, եւ ասում նա պահում է իրեն եւ չարը չի մոտենում, այսինքն բաց դուր չի լինում չարի համար։ Եվ 3:9 ասում նա մեղք չի անում, այդ անում բառը ուրիշ թարգմանությունների մեջ հարատևումն է, այսինքն մեղքի մեջ չի հարատևում։ Գիտես, ինչ է հարատևելը, որ երբ որ դու քեզ տեսնում ես որպես մեղավոր միշտ Աստծո առաջ, դե մեղավոր եմ, եւ կարծում ես մի բան էլ, որ դա խոնարհություն է, դե բոլորս էլ Տեր, մեղավոր ենք, ողորմիր մեզ Տեր, մեղավոր ենք, կարծելով, որ դա խոնարհություն է, դու սկսում ես հարատևել, մի տեսակ հարմարվում ես այդ մեղավոր դիրքի մեջ։ Գիտես, հա ես մի մեղ կկա, դե մեկա մեղավոր եմ, Աստված էլ ներող է, Աստված էլ ողորմած է, դե են մեկն էլ թող լինի, դե ես մեղ կկա, արդեն երկար ժամանակ կա, մի տեսակ հարմարվել ես ես մեղքին։ Եվ դրա համար ասում է, որ Աստվածանից ծնվածը չի հարատևում, այսինքն կարա լինի, որ դու մեղ գործես, կարա լինի, որ դու սխալվես, կարա լինի, որ դու վրիպես ինչ-որ մի բանի մեջ, բայց երբ որ դու Աստվածանից ծնված ես և քեզ տեսնում ես որպես սուրբ, դու չես հարատևում դրա մեջ, դու թափ ես տալիս քեզ և դուրս ես վանում քեզանից դա, դու շտկվում ես, դու կանգնում ես, դու հասկանում ես, որ դու արդարության գործիք ես եւ ոչ թե մեղքի։ Դու հասկանում ես, որ այո, եթե անգամ սխալվեցիր, եթե անգամ վրիպեցիր, բայց դա քո բաժինը չի։ Դա քո կյանքը չի, դա քո բաժինը չի։ Քո եւ մեղքի մեջ, քո եւ խավարի մեջ պատ կա, որտեվ դու արդարության անոթ ես։ Աստված քեզ տեսնում է որպես սուրբ։ Սիրելի, շատ կարևոր է, թե ինչպես ենք մենք մտածում, ինչպես ենք մենք ինքներս մեզ տեսնում։ Միքիայի մարգարեության մեջ հետաքրքիր մի խոսքեր է գրված։ Ես կուզեմ կարդանք Միքիայի մարգարեությունը 7-րդ գլուխ 7-րդ խոսքից։ Տեսեք ինչ է ասում։ Բայց ես Տիրոջը կսպասեմ եւ կհուսամ իմ փրկության Աստծուն, ինձ պիտի լսի իմ Աստվածը։ Տեսեք, 8-րդ խոսքից. Մի ուրախանա ինձ վրա, ով իմ թշնամի, որովհետեւ թեև ընկնեմ, վեր կկենամ, թեև խավարի մեջ նստեմ, Տերը ինձ լույս կլինի։ Տիրոջ ցասումը պիտի կրեմ, որ նրա դեմ մեղք եմ գործել, մինչև որ նա պաշտպանի իմ դատը եւ ինձ իրավունք անի, ինձ հանի լույսը եւ նրա արդարությունը տեսնեմ։ Այն ժամանակ իմ թշնամին տեսնի եւ ամոթը նրան ծածկի, որ ասում էր ինձ, թե ուր է քո Տեր Աստվածը, իմ աչքերը կտեսնեն նրան, այսինքն թշնամուն, հիմա նա ոտնակող պիտի լինի ինչպես փողոցի ցեխը։ Հալելույա։ Տեսեք, սիրելիս, Միքյանով վրիպել էր, սայթակել էր, մեղք էր ինչ որ գործել։
Եվ ինչ ասում։ Նա հասկանում է, որ դա իր բաժինը չի, նա հասկանում է, որ դա իր կյանքը չի, նա հասկանում է, որ իր եւ մեղքի մեջ ընդհանուր բան չկա։ Ուղղակի որպես մարդ, միգուցե անուշադիր ինչ-որ մի բան մարդկային բնությունը դրսևորվել է, բայց ասում է, ես չեմ մնա այսպես։ Մի ուրախանա ինձ վրա թշնամի, որովհետև ես ու դու առնչություն չունենք իրար հետ։ Մի ուրախանա, որտև իմ Աստվածը լույս կլինի ինձ։ Մի ուրախանա, որտև Տերը բարձրացնելու է ինձ։ Մի ուրախանա, որտև ես դուրս եմ գալիս այդտեղից, եւ դու ասում ես ոտնակոխ կլինես իմ ոտքերի տակ, ինչպես փողոցի ցեխը։ Հալելույա, սիրելիս, սա է մեր դիրքը։ Եվ մենք պիտի տեսնենք մեզ այսպիսին։ Երբ որ անառակ որդին գնաց հոր տանից եւ սխալ կյանքով սկսեց ապրել, գիտես եկավ մի պահ, որ նա հասկացավ, ախր սա իմ բաժինը չի։ Վեր կենամ եւ գնամ իմ հոր տուն, սա իմ կյանքը չի։ Ես մեղքի համար չեմ, ես մեղքի գործիք չեմ, ես արդարության գործիք եմ, վեր կենամ, գնամ իմ հոր տուն։ Իմ ժառանգությունը ուրիշ է։ Իմ հաստատվելու տեղը ուրիշ է, իմ դիրքը ուրիշ է։ Եվ վեր կեցավ եկավ հոր տուն։